Բարեկամներ, սիրելի ուսուցիչներ, Հայաստան երկիչ Արմեն Ղազարյանին, ով այսօր կատարել է Արսենի երկերից մեկը, որը կոչվում է Գիշերներ, Գիշերներ, միայն ավելացնեմ, որ այդ երգը ժամանակին կատարել է այսօր Ամերիկայի Միացյալ Նահանգներում բնակվող երկիչ Կարեն Հակոբյանը։ Ես նախ ողջունում եմ ձեր հաղորդաշարը, շնորհավորում եմ, շատ ուրախ եմ, որ այսօր Արսենեի երգերի, այսպես ասեմ, երեկոն է։ Նախ Արսենը շատ լավ, այսպես կարելի ասել, Արսենը երեկոն է, շատ լավ ընկեր, շատ լավ երաժիշտ, շատ լավ հանձնավորություն։ Ես Արսենի համար շատ ուրախ եմ, իր բոլոր երգերի համար եմ շատ ուրախ, որ այսօր ինքը ավելի շատ աշխատում է իր ընկերների համար։ Ես ուզում եմ Արսենին այդպես ներկայացնել, որովհետև ինքը այդ ազնվորությունն է, որի համար ես բոլոր ընկերների անունից շնորհակալություն եմ այդ Արսենին։ Արսեն ջան, ապրես, որ դու գաս։ Իմ նոր ձայներիզի մեջ ընդգրկվել է Արսենի նվիրած երգը, պետք է զույգ երգ կատարեմ տեսա Ալովակի տեսքով, որի համար շատ ուրախ եմ։ Հանդիպեցի քեզ ու չիմանալով, որ գա սիրեմ քեզ, ես անկեղծ արդով ձեր ձեռքի բռնա սիրահարդ արձած, ճրտում ենք իրար պարտեզում նստած, ձեր ձեռքի բռնա սիրահարդ արձած, ճրտում ենք իրար պարտեզում նստած, գիշերներ, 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 տարիներ անմոռաց տարիներ, գիշերներ, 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 տարիներ անմոռաց տարիներ։ Շփոթված նայում ու չեմ համատում, որ ողքիս նստեց զրույց ես անում, ձեր ձեռքի բռնա սիրահարդ արձած, այս մութ գիշերի լույս տես հուշերից, ձեր ձեռքի բռնա սիրահարդ արձած, այս մութ գիշերի լույս տես հուշերից, գիշերներ, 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 տարիներ անմոռաց տարիներ, գիշերներ, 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 տարիներ անմոռաց տարիներ։ Գիշերներ, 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 տարիներ անմոռաց տարիներ, գիշերներ, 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 տարիներ անմոռաց տարիներ, գիշերներ, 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 տարիներ անմոռաց տարիներ, գիշերներ, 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 տարիներ անմոռաց տարիներ։ Հարգելի Արսեն, մեր հաղորդումը մոտենում է ավարտին, ես իմ խորին շնորհակալություն եմ այդում քեզ, ինձ թվում է այսօր մեր երեկոն ստացվեց, լավ երգեր հնչեցին այսօր, և կարծում եմ այս ամենից հետո պետք է ոգևորվես և շարունակես քո ստեղծագործական ճանապարհը, նորանոր երգեր ստեղծես, որովհետև ունես այդ շնորհքը, և կարծում եմ շատ մոտ ապագայում մենք բոլորս հնարավորություն կունենանք ներկայացնելու քո մյուս երգերը, և այդ երգերից շատերը ես համոզված եմ, որ կդառնան սիրված երգեր։ Արսեն ջան, իսկ այս գեղեցիկ ծաղկային կոմպոզիցիան սիրով ուզում հանձնել քեզ սիրված երգեր հաղորդաշարի աջակից, Աճարյան երեզմանասենում գտնվող Թերեզա ծաղկի սրահի կողմից, դու կոերտին կհանձնես մայրիկիդ, խնդրեմ, իսկ մեր ժողովրդին էլ ասեմ, որ եթե ցանկանում եք, որ ձեր նվերը լինի օրիգինալ և տարբերվի մյուսներից, ապա օգտվեք Թերեզա ծաղկի սրահի ծառայություններից։ Հարգելի Արթուր, շնորհակալություն եմ հայտնում ձեզ, նվագախմբին, Զորաբ Հովանիսյանի ղեկավարությամբ, ձեր հաղորդաշարի հովանավորներին և ողջ ազնակազմին,
շնորհակալություն եմ հայտնում երկիշների, ովքեր այսօր ներկա գտնվեցին եւ կատարեցին իմ հեղինակային երկերը։ Եվ հոգոստատով կատարեցին, կարևորը։ Այո, այո, ինչպես նշեցիք, եւ հեռուստադիտողներին եմ շնորհակալություն հայտնում, ովքեր իրենց տանկ ժամանակը անցկացրեցին, դրամադրեցին եւ ու կնդրեցին։ Լավ, հարգելի Արսեն, ես եւս մեկ անգամ ասեմ, որ ես սպասում եմ քո նոր ստեղծագործություններին, որպեսզի ներկայացնենք ժողովրդին, իսկ այսօր մեր հաղորդման ավարտին սիրով ուզում կատարել քո երգերից մեկը, որը կոչվում է Երկուսով, ասեմ, սա այն քիչ երգերից մեկն է, որի խոսքերը հեղինակը դու ես, որտեղ դու ստեղծագործում ես, գրում ես եւ խոսքերը եւ երաժշտությունը, այս երգի խոսքերի հեղինակը երգչուհի Լիան է, Լիա Կուրոյանը, ով այսօր Սաղոք սրտի Երևանում չէ, մնակում է ԱՄՆ-ում, Ամերիկայում։ Իսկ երգը նույնպես ժամանակին ուրեմն կատարել է նույնպես Ամերիկայի Միացյալ Նահանգներում բնակվող Կարեն Հակոբյանը։ Ես փորձեմ այդ երգը ներկայացնել մեր ժողովրդին։ Thank you.
Luisteri, Luisteri.